Dijilotun. Yetersiz.org'un özel mi bara bunu tagring, tagni dijilotunu. Barziz. Siz ne hata, min patarın mazatsız digiren blogu. Hişimuk, estarın hunsun kısal. En andar taraz ek hay aktivistinin yek alan, kamaknen tap hava yek al, munkha yeşen kasan kül viktuk. Heto, sksala hofarayın anjatumları. Rıçan, min jamalın. Bat heto taunus darav erku jam, Et munkel chi tsukatsink. Ito aprats gnas hersenge. Bats hamadzayn vtsik, ve et erku jamumu hstrank ashkhark hstak e mnatsats sagh gortsere ani. Povharayin anjatumnere min tgan, et tap h yekasne min tgan, hamel khagtsere pkasits, hamel kartoshkan. Ada shat umnis sirum, tratel ashkes tsavatual et pkasotuna. Duz yagatuma shat enk tanjval. Bats karevore tann enk lel. Ամար նես էլ վիճակը ենքան պիս էլ էլ, վեր հղացումը մաշին ենք լատսնալից, աշխարը մերին էլ է տրնալից։ Ասկերյանը գլժբաղ թաղամասը երբեք այդքան ակտիվ էլ էչ չի։ Թա հիշքան խոխոյալ է կելիս, մեր թաղումը Ոխ ծմերուկ ալալ։ Մածերն էլ հվակվալըն, ստամավարավ չայ խմալ։ Սունի, բայց կաղծր զրուսներավ, մի չև լուսերեկյա։ Բայց համաձայնվեցեք, վերետել ալավել էլ։ Ես բլոկադան մազ մի կարևոր հմտությունատվ առավոտը կատն ու հերդ, հետոն դիժերել էլ։ Շատ էր ասում են մունք կրվի մաչավ ընկանցկացալ։ Բայց կրվը հավասար ուժեր ունեցողների մեջ հայնում։ Ին ամայս սովա ժողովորդենիան հարձակվելը, տա կրվ չի։ Գիտում չում հինչա, բայց նաղդը կրվ չի։ Բայց ոզմում վեր բոլորի սրտերում, մտքերում, աղոթներում հիշինք մեր քաշ տղաներին, վեր իրենց կյանքն ու զոհալ հանուն հայրենիքի։ Բայց դիժյոթունը դիպրծալ չի, պայթունը մզան ատարալա շատ շատերին, շատերն էլ գաղթի ճանապարին է մնացալ, թող բոլոր զոհերի հոգիները խաղաղության մեջ լինեն։ Մենք էն ենք լող ստղավ դղավ դրած, մինես մեզ նստա ընգած։ Շատերն են գինում, թա շատ պենենք թողալ Արցախում, բայց ասում չէ վեր մունք մազնք թողալ։ Ու այսքան դիժյոթուն տսնալյանը ետը դիժեր էլ մունք մաս ճարինք, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ես դժվարանում եմ խոսքեր գտնել այս տարին ամփոփելու համար։ Օզմու վրա դիժյոթունը մի օրից բառը փոխարինվե։ Խաղաղություն, խաղաղություն, բոլորին, բոլորիս։ Թող որ կարողանանք ուժ ու կորով գտնել, առաջ շարժվելու, նորը կառուցելու, լավը տեսնելու եւ կամք այրենիք ունենալու։ Բոլորիս առանց տատանումների տարի են մաղթում։ Կհանդիպենք 2024 թվականին։